Ողջույն. Ռումինսի 13-ն է։ Ժամը 12-ը։ Ստեղ Ձայի պողոտան կրծնում է։ Հետողմը բուսաբանական մասկսում, մուտքը։ Ու ես ճանապարհը տանում է Ավան։ Միատ էլ մեջքի սուղությամբ ցույց տամ։ Պետք է տաքսի նստեմ։ Ո՞ր ես տաքսիստը։ Դեռ չէի կարակել, այն։ Հա։ Հա։ Են թակարակ մոտիկ կարակ, հա, Փաստորան։ Հա։ Փաստորեն մոտիկ կարակ, էլի ոչ թե հերը։ Հա, մարդա սպասում, էլի, ասում ժամի մասին։ Աները իսկապես անջատել են, թե էլի գալիս ա դու, շատ ես քշում դիմանաս։ Դանդաղ, հա։ Արագա չափերը։ Չո, հա, սաղը միացած է։ Գալիս ա էլի։ Ի՞նչ ա։ Դա ինչ թվաց ինչ որ բան է նա։ Չո, ցավը տանում, սաղը միացած է, սաղը։ Երկու հատ հանել են։ Երբ ես քանի վաղ թե քես կոնկրետ եկել ա բան։ Անդերաց սա է։ Հա։ 5000։ Ամենաճիշտը երևի գների չասմեն ուղղակի էլի, չէ՞։ 5 անգամ ասում։ Դիտաները լավ ախտում։ Այն շատ է, չէ՞ դե։ Հա, հա, լավացում է։ Քարի սիլիկոնային ինստիտուտն է։ Ամիրյանի վրա ենք մաշտոցի այդ խաչմերուկը։ Ամիրյանի վրա է գործը։ Անահիտ։ Հա, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Անահիտը մեր հետ է։ Արդեն։ Ժամը 5:20-ն ապակաս։ Ինչո՞ւ Անահիտը գալը մի քիչ։ Ամիրյանը հետազոտ է։ Դիմացուն այդում ինչ ու մինց պես, Արարատ խանութի տեղը, Յունի բանկն է, ես մեկը ռուսական է, ես մյուսը ցուցանակը չի Երևան, Աերոֆլոտի կասան է, էլի ռուսական է, Պաստորեն, Սամսունգը տենց էլ կանգնել է ռեմոնտի ու Բերիվ պակ տես կունի, ակին վաղտա, երեղի մի կես տարի կրնի։ Ես էտ սովետի վաղտա խանութա իսում էտ կակը։ Ես կանգարի ժողովուրդնա, ես անցուդարս ժողովուրդնա, ստեղ սենց լուրջ վիրմաները, Վալենցինո, Պրադա, Ձիոր, ես մոտայրապես եմ բանի նման է, լենին ժիվ, նույն ճշմարտության, ստեղ բոն-բոն, ինչ-որ Անահիտը երևաց, մի խոսքով պրծար գործըք, գնացինք, մեր գնան մեջքի սուղության բար, մեջքի սուղության բար, կողբացի իմոտ։ Բնացին։ Չէ, հա, ակին էրը։ Ստեղ սենց գրախանութ, հա։ Ասա կարթանք ինչ գրախանութ, հա։ Մայր աթոր սուր դեշտահածին գրախին հուշանվերներ։ Այսան ստեղ, այս ներսը գրկերն է, ստեղ էր հուշանվերներ են։ Ես ինչ են խաղում ես էլ ես էլ էլ ես այլ հուշանվերներ եմ այլատորի։ Ես անայի կողբացին։
ես կարնեցի են Զաքյանի հետ։ Հա։ Այդ նոր անունները ոչ մի ձևի չեն կարող։ Ես ակերացուց չտամ։ Այդ կողմածը կարող է իշնեն դարձը։ Ավեշում ես, ոնց ես կես դում։ Ապրել տարի է։ Հա։ Мне кажется, жизнь налаживается. Жить можно, кажется, она налаживается. Что, кейфом, кейфом? С кафе мы ехали. Алисанцы. Кафе в Адачи, а здесь пристройка, что-то пойдарата. Получики, если ехали. Ուրա ճիշտ փողոց որ։ Դե փողոց։ Բոլոր դեպքերում մեքենաներ են գնում։ Չէ, չգնացին, անա է։ Հենա նայ, ամբողջ մայթը զբաղված է։ Արամի փողոցի օրն են գնելու, մեքենաների հետ են գնանք մանգան։ Էսենց եթե հակառակ կողմով գնանք, տանգավորա։ Չէ, ոնց որ դե, բայց արևը շատ։ Դե լավ, որոշում ես գնանք։ Չէ, ես չեմ ուզում, ուղղակի դու առաջարկեցի, ասեմ համաձայնվեցի։ Այդ դու ինչ առաջարկեցի ու փոշմանեցի։ Տեղն ու տեղը, այնտեղ ենք շենք, հա։ Արի, այն կողմ մի քիչ գնանք ու հետ կանք, որտեղ։ Այս փողոցը շատ լավն է, այստեղ։ Որը։ Այս, լավանի հետևի։ Այնտեղ երկու հատ շատ լավ շենքեր կան։ Դե գնանք միջով։ Մեկը ձեր տան նման է, մեզ դու ինչ որ բանը նմանացրեցի դիզորները։ Ես Samsung-ն եմ ուզում չի աշխատում։ Մենք էլ այն կողմից եկանք։ Ու անցնենք, այստեղ անցում կա։ Պաշինյանի օրերից մեկում ես գնացի Անձրևանոցի հետևիցը, այստեղ նենց ջուր էր, որ դարած։ Այստեղ դալանը։ Հա, անցնել չէր լինում այստեղը։ Այս դալանն է սենց նկարել են գինու տակառներով, սենց սեղան ուտելիքով։ Այն ինչ է, տղորը, հա, պանիր է։ Կամ պանիր, կամ կարակ, կամ տղորը։ Ես շենքը պրծան ուն է, դաները թե։ Դե, որտեղ որ փող կարելի աշխատել, արագ է սարքում։ Դա լավ չի։ Որ արագ է սարքում։ Ասել ես նեղ փողոցի վրա ես շենքը ինչ կարիք ուներ։ Դե չեղավ ուն է, ամեն ինչ դժգոհ։ Արմեն, հաջո։ Մենք այս քաղաքում ծնվել մեծացել ենք։ Ես չի ուզնա, որ քաղաքի տեսքը լրիվ փոխվի։ Այդ միգուցե դրսի մարդկանց համար դուր եկավ, բայց ոչ ինձ համար։ Որոշ տեղ է, ոչ թե ամբողջ քաղաքը այս վսոտքի։ Լավ, ինձ հետ կռի մի արա, ես չեմ կռվում, ես ուղղակի նվազմուշյունը խոսում եմ։ Ա դե կյանք էլի անա։ Ինչ է, ես ինչ ասեմ։ Իրար հետևից շարեն։ Այստեղ գրած ավելի բարեկարգ Երևան։ Դու դեմ ես դրան։ Բայց այդ բարեկարգ Երևանը այն այ ներքևն է ասած։ Հասկացողությունը չի բռնում։ Ես էլ քեզ համար եմ սարքում, որ քեզ զգաս հին Երևանում, ներքևի մասը։ Ես որ ասեմ, քուլի գլազա պուսկա է դա էլի։ Ինչ համար Երևի մասը։ Բայց ինչ ասենց, քան դու քարապտաներ լավ է։ Դուրդ գալիս ես քարտինջ։ Ան անսուկ դսոտ։ Չէ, չէ, մի հատ ես նայ, դուրդ գալիս է։ Սա չի, բայց ուրեն քեն շենք որ քան է։ Խաղողը լավ, այ խաղողը թողեն լավ դնել։ Չէ, ես համաձայն եմ, բայց այս կողքի շենքը որ քան դեն, արդեն ապսուրդ է։ Այստեղ Տանյաներ մի վախ ապրում։ Հա, Կոստիկյան։ Իսկ ընդեղ են մեր լավ հիշում եմ, Լորիկը, չէ? Պապյան, Պապյան, հիշեցի, հա, ինչ-որ ստեղ մի տեղ ապրում։ Այսինքն Ամերիկայում է հիմա։ Դե մի գուցե տունը մնացել է իրեն։ Կարող է, չգիտեմ։ Դե բարև ենք, Լորիկը բարև ձեզ։ Դե ես սկզբից ասեցի ողջույն։ Այ, ինչ չլսեցի։ Դե բարև Աստծուն է կարելի անվերջ ասել։ Հա, բան սովորեցի, հա։ Բայց շենքը մոտիկի չի նկարի։ Գնանք նկարենք, բայց ոչ շենքը։ Շենքը շատ գեղեր, այն մի քիչ բեժա, հա, ես ապնացում եմ։ Գնանք, քաղաքը կենթանի օրգանիզմը։
Ոնց էր։ Մարդու երեխա։ Այս առաջի էս հյուրանոցային ասենց կոմպլեքսն էր, չէ՞, այս փողոցի վրա։ Թվում էր ինչ նորություն է այս փողոցի վրա։ Են հետևի շենքը էլ չէինք նկատել։ Ոչ նա կար, ոչ իր կողքը, ոչ էլ սա կար։ Այս հայատ էլ չեմ մտնի, մի անգամ մտել եմ։ Հա։ Այս շենքը։ Հետագիր հայատ էր շատ։ Ինձ թվում է կվերանորոգեն, մի բան կստացվի։ Այս շենքի մասին ապրեցնում։ Աբովյանի վրա կար ես, գիտես ես։ Հա, իսկ ես խառնեցի ինձ տված ձեր տանն էի նմանացի։ Չէ, առույցների գլուխներ էին այս։ Շատ լավ շենքա։ Ինչքան ափսոս կլինի, որ քանդեմ։ Սա կարելի է իհարկե վերականգնացնել։ Ինձ թվում է տենց է կլինի, սա էլ այն մեկն էլ այ այնտեղ նայ։ Ընցածրը։ Հա։ Կարան Թամանյանի նման բարձրացնեն։ Հա, մի քիչ եթե մի հարկ բարձրանի։ Բայց մի հարկ, չբռնեն վրեն մի հատ։ Հա, մի հատ, ասենց դսոց կաշարգանի շենք սարքին։